Այսօր մեր հյուրի հետ կխոսենք ապելյասիոնների եւ գինեգործական տեխնոլոգիաների մասին։ Գլոբալ առումով ողջ աշխարհում գինիների մեծածավալ արտադրության դեպքում ինչ-որ խաղողի սորտեր, օրինակ Շարդոնեն էս երկրից են, երկրից իրար նման է կամ չգիտեմ Կարմեներ են, բայց մյուս կողմից առանց արատների խմվող, մատչելի, ինչ-որ հասկանալի ոճով գինիներ կան։ Ըստ էության հիմա շատ ավելի մարդիկ ունեն հնարավորություն լավ որակի գինի խմելու, քան անցյալում։ Մենք երկուսով գինի ենք արտադրում նույն գյուղում Բուրգունդիայում, օրինակ Վոն Ռոման է, գուցե ես այլ տեղից եմ գինի գնում կամ այլ խաղողի սորտ եմ խառնում եւ այլն, հա, վատ գինի եմ արտադրում։ Երկուսս գրում ենք Վոն Ռոման է եւ մարդիկ ասոցիացնում են Վոն Ռոմանը վատ ինչ-որ կեղծ գինու հետ։ Կամ ես էլ եմ վաճառում այդ նույն անվան տակ, բայց ավելի էժան գինի եմ լցրել, այսպես ասած։ Ի սկզբանե արտադրողների միջև մրցակցությունը եւ արդար խաղի կանոնները ապահովելու համար են եղել, բայց հիմա նաեւ գինիների ճանաչելիության համար են։